հունվարի 6-ին արդեն նորից նամակցացանք, որով ասեմ, որ ոչինչ մի ձեռնարկեք, որովհետև հարցազրույց առաջում դեռ նախատեսված չի։ Ոչինչ բացատրություն չի ներկայացվել, թե հետաձգվել է, թե ոչ, եթե հետաձգվել է, ինչու։ Ես իրենց կալենդարով տեսա, որ այդտեղ 4 երկրի թեկնածուներ պետք է ընտրվեն այս ձմեռային նստաշրջանում՝ Բուլղարիա, Հայաստան, Սլովակիա, Սերբիա, և Հայաստանինը նշանակված է ապրիլ, գրացի ապրիլ 2015, բայց որը բացատրություն դեռ մեզ չի ներկայացվել, ոչ մի պարզաբանում չի ներկայացվել, ես սպասում եմ։